Մարզպետարանն էր, որպես հիմնարկներ 2018 թվականի ապրիլից նոր կարգավիճակ են ձեռք բերելու։ Հոն է լինելու նրանց նոր կարգավիճակը, նրանց ֆունկցիոնալ նշանակության հարցը հիմա մշակվում է, բայց որ ինքը պետք է լինի էական դերակատար մարզի զարգացումը ապահովելու հարցում ու պետք է լինի զարգացման պատասխանատուն, դա միանշանակ է։ Տարածքային կառավարման և զարգացման փոխնախարար Վարազդատ Կարապետյանն այս մասին խոսում է մարզի գլխավոր կառույցի աշխատակիցների և ի դեմս մարզպետի հետ հանդիպման ժամանակ։ Ասում է, մի քանի նպատակով է մարզ եկել։ Առաջինը մարզպետ տարեկան աշխատանքային ծրագրի կառուցման գործընթացն են սկսում։ Իդեպ, դեկտեմբերին պետք է ավարտեն։ Երկրորդը խոշորացված համայնքների ղեկավարների հետ հանդիպելու շարժառիթը, ծանոթացնելով Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի աջակցման գործիքներին։ Համայնքները արդեն հիմա հնարավորություն ունեն հայտեր ներկայացնելու տնտեսական զարգացման ծրագրեր իրականացնելու համար։ Հանդիպումների երրորդ նպատակն էլ այն էր, որ տարածքային կառավարման և զարգացման նախարարությունն առաջարկել է համայնքներին, որպեսզի համայնքապետերը ներկայացնեն տնտեսական զարգացման պատասխանատուներ, ովքեր կլինեն համայնքապետարանների աշխատակիցներ ու կհամակարգեն տնտեսության զարգացումը համայնքում։ Ինչ վերաբերում է մարզպետարանների աշխատակիցների հետ հանդիպմանը, ապա բարձրացվեցին բազմաթիվ հարցեր, ինչպես լիազորությունների, այնպես էլ տնտեսության զարգացման լծակների և առհասարակ մարզպետարանների գործունեությանը վերաբերող։ Պատասխանների մասով անելիքների զգալի մասը դեռևս քննարկման հարթակում է։ Այո, մենք հիմա բոլոր մարզերում ենք հանդիպումներ իրականացնում և մարզպետարանների և համայնքապետերի հետ, հարցեր բազմաթիվ բարձրացվում են, սրանք նաև կարևոր ազդակներ են մեր համար, թե մենք ինչ պետք է հատկապես ներդնենք մշակվող օրենքի մեջ, որպեսզի այն ավելի արդյունավետ լինի և պատասխանի բոլոր հնարավոր բարձրացված հարցերին։ Փոխնախարար Կարապետյանի խոսքով փորձելու են համայնքներում ստեղծել տնտեսական զարգացման միավորներ և նպաստեն, որ այդ միավորները ինքնուրույն զարգացնեն համայնքը։ Իսկ թե որքանով համայնքները կսկսեն համաչափ զարգանալ, փոխնախարար Կարապետյանն ասում է, որ իրենք հենց դրա համար էլ աշխատում են։ Մեր նախարարության ամբողջ գործունեության իմաստ և առաքելությունը համայնքների համաչափ զարգացումն է, և այս նախաձեռնությունը, տնտեսական զարգացման գործընթացում համայնքներին ներգրավելը, մեր հիմնական քայլերից մեկն է լինելու 2018 թվականին համայնքներում համաչափ զարգացում ապահովելու համար։ Այսինքն, եթե մենք չունենք տնտեսության զարգացում համայնքում, մենք սոցիալական հատվածի զարգացումը մշտապես կախման մեջ ենք դնում կենտրոնի ֆինանսավորումից, որը օրերից մի օր չի լինի կամ արդյունավետ չի լինի։ Դրա համար համայնքը ինքը պետք է կարողանա ինքնաբավ դառնալ իր սոցիալական ծրագրերը իրականացնելու համար։ Վարազդատ Կարապետյանը հանգամանորեն անդրադարձավ նաև Լոռու մարզի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարությանը։ Վերջինիս հիման վրա յուրաքանչյուր տարվա համար տարեկան աշխատանքային պլանի մշակման հանգամանքներին, մարտահրավերներին ու դրանց հաղթահարման ուղիներին։ Իսկ տնտեսական զարգացման պատասխանատուների համար կազմակերպվելու են վերապատրաստումներ։ Ռազմավարությունը տնտեսության զարգացման, ինչպես ծրագրեր կառուցել, ինչպես ֆոնդեր հայթայթել ծրագրերն իրականացնելու համար, ինչպես արդյունավետ կապեր ստեղծել, այսինքն յուրաքանչյուր համայնքում կփորձենք ստեղծել մեկ անձ կամ խումբ, որը զբաղվում է այդ համայնքի զարգացմամբ։ Փոխնախարար Կարապետյանը պարզաբանումներ տվեց նաև համայնքների ղեկավարների կողմից բարձրացված հարցերին։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։